Տարածաշրջանի մարտունակ բանակի մասին էիք խոսում, հաղթանակ տարած բանակի մասին։ Ադրբեջանական բանակը 63-րդն էր, մեր հարևան Վրաստանը 95-րդն էր եւ 105-ը թե 110-ը հայկական բանակն էր։ Նույնիսկ Վրաստանի պարագայում մեր բարեկամ երկիրն է, մեր շատ հարազատ ժողովուրդ է, ես չեմ ուզում որևէ այլ կոնտեքստում հասկանալ, բայց մշտական անվտանգային խնդիրներ ունեցող Հայաստանը տասնամյակի ընթացքում զինված ուժեր էր կառուցել, որը մեր նման փոքր երկրի պարագայում շատ այլ երկրների համար ոչ միայն զարմանալի էր, այլ մշտական հպարտության եւ նաեւ համապատասխան վերաբերմունք էր արժանացել։ Իսկ հիմա տարածաշրջանում այդ համապատասխան վարկանիշներով Հայաստանի զինված ուժերը զիջում է եւ Ադրբեջանին, եւ Վրաստանին, եւ սա սրանց բերած, գովերգած, իրական խնդիրները թաքցրած, իրենց պատիվն ու արժանապատվությունը կորցրած ռազմաքաղաքական իշխանության դեմքն է։